Գլխավոր շտաբի պետի եւ իր տեղակալի վեճից հետո իշխանությունները կտրուկ գործողությունների են անցել, ինչ է սպասվում պաշտպանության նախարարությունում։ Արմլուրկ ԵՏՄ-ի նոր մանրամասներ են հայտնի դարձել զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Արտակ Դավթյանի եւ նրա առաջին տեղակալ Արշակ Կարապետյանի վեճից։ Մասնավորապես իշխանությունները որոշել են կտրուկ փոփոխությունների գնալ։ Արմլուրկ ԵՏՄ-ի բացառիկ տեղեկությունների համաձայն երկու պաշտոնյաների կռիվ կինոն հասել է ՀՀ վարչապետին, որից հետո որոշում է կայացվել զինված ուժերի գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալ Արտակ Կարապետյանին նշանակել Հայաստանի Հանրապետության պաշտպանության փոխնախարար և կարճ ժամանակ անց մի քանի օրից նշանակել պաշտպանության նախարար, ասել է, թե Վաղարշակ Հարությունյանին մոտ օրերս կազատեն նախարարի պաշտոնից։ Հիշեցնենք, որ ժողովուրդ օրաթերթը գրել էր, որ իր տեղեկություններով շաբաթօրը աշխատանքային ժամի ավարտին 17:00-ից 18:00-ի ընկած ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Արտակ Դավթյանի աշխատասենյակում թեժ վիճաբանություն է եղել գլխավոր շտաբի պետ Դավթյանի և նրա առաջին տեղակալ Արշակ Կարապետյանի միջև։ Մեր տեղեկություններով վիճաբանությունն այնքան է թեժացել, որ բանը հասել է հայհոյանքների, աթոռ մոխրաման միմյանց վրա նետելուն, որից հետո վեճն արդեն շարունակվել է միջանցքում, իսկ թե կոնկրետ ինչու և ինչ թեմայի շուրջ են վիճել շտաբի պետն ու նրա տեղակալը, աշխատակիցներն այդպես էլ չեն կարողացել հասկանալ, թեև վեճի մի մասը տեղափոխվել է նաև միջանցք։ Ժողովուրդ օրաթերթը փորձեց տեղեկությունը ճշտել զինված ուժերի գլխավոր շտաբից, նախ հետաքրքրվելով, վեճ եղել է թե ոչ, ինչի շուրջ են վիճել զինված ուժերի գլխավոր շտաբի պետն ու իր առաջին տեղակալը։ Գլխավոր շտաբի տեղեկատվության բաժնի պետ, գնդապետ Սամվել Ասատրյանը հայտնեց, ձեր տեղեկությունը իրականությանը չի համապատասխանում։ Երասխի գյուղապետը վիրավորվել է։ Արարատի մարզի Երաս համայնքի համայնքապետ Ռադիկ Օղիկյանը հայ-ադրբեջանական սահմանի Երասխի հատվածում հնչած կրակոցների ընթացքում հրազենից վնասվածք է ստացել թևի շրջանում։ Այս մասին News.am-ի հետ զրույցում ասաց Արարատի հիվանդանոց բժշկական կենտրոնի տնօրեն Արայիկ Սարդարյանը։ Մեր հարցին, արդյոք Օղիկյանը վիրավորվել է հակառակորդի կրակոցից, ԲԿ տնօրենն ասաց, որ այդ հարցին չի կարող պատասխանել, խառը կրակոցներ են հնչել, ինքն էլ այդ ժամանակ եղել է բլինդաժում։ Արայիկ Սարդարյանն ասաց, որ Օղիկյանը հիվանդանոց է տեղափոխվել մոտ 1 ժամ առաջ, ԲԿ տնօրենը նշեց, որ նրա կյանքին վտանգ չի սպառնում։ Նշենք, քիչ առաջ պաշտպանության նախարարությունը հայտնել էր, որ ադրբեջանական զինված ուժերը ժամը 18:40-ից սկսած մի քանի ժամ շարունակ տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից գնդակոծել են հայ-ադրբեջանական սահմանի Երասխի հատվածում տեղակայված հայկական դիրքերը։ Պարբերաբար կիրառվել են նաև ականանետներ։ Իրադարձությունը ժամը 23:00-ի դրությամբ դեռ շարունակել է մնալ լարված։ Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրում է. Ադրբեջանը սանձերը կորցրած արդեն մի քանի օր է, ինչ լարվածություն է ստեղծում և պարբերաբար կրակում է հայ-ադրբեջանական սահմանի Երասխի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ, բայց իմ կարծիքով հայկական կողմը չի փորձում իրավիճակը էլ ավելի թեժացնել, քանզի Հայաստանը խաղաղության կողմնակիցն է, բայց Ադրբեջանը մեր նման կեցվածքը որակում է որպես թուլություն, հաշվի չառնելով, որ Հայաստանը աշխարհի կողմից ճանաչված անկախ հանրապետություն է և Հայաստանը Արցախի կարգավիճակը չունի, որին աշխարհը կարող է թողնել միայնակ բռնապետ Բաքվի տերորիստների դեմ։ Հայաստանը պարզապես փորձում է հանդուրժողական գտնվել և իրավիճակը լուծել խաղաղ ճանապարհով։ Միաժամանակ Բաքվի ոչխար իշխանությունը կարծելով, որ եթե իր մոտ կան հայ գերիներ, ապա նա ամենաթողությունը և իրեն ամեն բան կարելի է ու ներելի կլինի, Բաքուն պետք է սթափվի, անկախ նրանից, որ Հայաստանի ներսում դավաճանների պակաս չկա, միևնույնն է, Հայաստանի ժողովուրդը ոչինչ չի խնայի իր սուվերեն սահմանները պաշտպանելու համար։ Հետգրություն, երբ արևմուտքի ակնհայտ աջակցությունը Հայաստանի Հանրապետությանը դարձավ ավելի թափանցիկ, երբ Եվրամիության կողմից նախադեպը չունեցող 2.6 միլիարդ դոլարի ծրագիր ներկայացվեց Հայաստանին, ուստի իմ կարծիքով այս ամենը զայրացրել է ռուս փուչիկներին, որ Հայաստանն այլևս կձերբազատվի ռուսից և կփորձի ինքնուրույն բանակցել իր հարևան երկրների առաջնորդների հետ։ Խաղաղություն ստեղծելով տարածաշրջանում, ապա ինչ-որ տարօրինակ բան է կատարվում, բայց միթե այս ամենը Ալիևը հասկանալով է անում, թե պարզապես չի կարող չանել, ժամանակը ցույց կտա։ Ալիև, ականջի տող արա, պապա ամեն անգամ փլավ չի ուտում, և Հայաստանը քեզ համար Արցախ չէ։ Դուխով ժողովուրդ ջան, ՀԴՄ-ներն էլ չմոռանաք։ Այդ Երասխի դեպքերի վրա հրճվող անհայերենիք շներ, այդ ինչներից վրա եք հրճվում։ Դուք պատրաստ եք երկիրը կես-կես անելու, 90%-ը կորցնելու, ինչա դուք ձեր աթոռնային հասնեք այդ տականքներ։ Չի լինելու մեկ, այդ ամեն ինչ ձեր մոտ սենց տնաց չի ստացվելու։ Այն
ֆորումների ժամանակ, խոսակցությունների ժամանակ, որ 100 հոգով այդպես խոսում եք, ասում եք, այդ պայմանագրի չի պլիստորագրվել, ես որ ասում եի, բայց ինչով էի կրվելու, ասում եք, ձեռներով ախպեր, այնա շանսը եկել է վազեք ձեռներով կրվելու։ Հավայի խոսացողներ, ասֆալտի ֆիդային եք դուք սաղդ, հելեք գնացեք կռիվանելու։ Վաղը եկել է, ժամանակը եկել է, հելեք հավաքվեք գնանք պատերազմ։ Հիմա մի հատ հայտարարություն եմ ուզում անեմ, ժողովուրդ ջան, մեր ջոկատը հիմա հենց հիմա երասխում է արդեն։ Ճիշտ է, ցավոք սրտի, մեր ջոկատի հիմնական կորիզը սաղս մենք դրսերում ենք ապրում։ Հիմա ինչպես գիտեք, հետ ենք եկել, մենք ստեղարենք ֆինանսական, ֆինանսի հարցեր լուծելու, որովհետև ձեր թողած, ձեր նախկինների թողած գրպած չրպած Հայաստանը հիմա այն վիճակի չի, նույնիսկ տարական մինիմալ այդ պատերազմի հետևանքներում առաջացած ծախսերը հոգալու։ Բայց կկողվի, ես վստահ եմ, որ կողվի։ Հիմա այն մարդիկ, ովքեր որ ցանկություն կունենան միանան տղերքին, կապնվեք իմ հետ, հեռախոսի համարը կտամ, կզանգեք, կպայմանավորվեք, կգնաք ընդեղ են տղերքը։ Տենց ահավոր վիճակ չի, բայց կրակոցներ կան, ժողովուրդ ջան, պանիկայի մեջ մի ընկեք, բայց նենց էլ չի, որ ամեն ինչ շատ հանդարտ է։ Երկու դիրքի կռիվ է, դա լասը մտել իմացեք։ Կապի մեջ։ Ոնց է քարազատներ։ Ժողովուրդ ջան, նախ եւ առաջ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորից։ Իմ այսօրվա ինձ անհատական ինձ օգնողներից, իմ հոպարից, որը ծրարի տեսքով ինձ նվեր էր ուղարկել, շատ շնորհակալ եմ դրա համար։ Ժողովուրդ ջան, ուրեմն ես առաջարկ եմ ստացել, որ իմ սեփական անկյունը բացեմ զինվորների համար, ու ես դրանից եմ շատ շնորհակալ, ինձ հավանավորը ի հայտ եկել, որպեսզի աջակցի, որպեսզի ես ունենամ իմ սեփական անկյունը զինվորների համար, ասված օֆիսը։ Ոչ մի բան չէ, երեխեք ջան, շատ նորմալ է։ Երեկվա բարերի համար մենակ իմ լսարանից եմ ներողություն խնդրում, այդ բարերին արժանի են նախկին տականքներով, որ պախարակեց Էրիկի հետ ունեցած լայվի պրոցեսը, ու ասեմ ձեզ, իմ ու Էրիկին միջև չկա ոչ մի խոչընդոտ, այն ինչ էլ որևէ ես ներել եմ նրանց, որովհետև նրանք զինվորի ընտանիք են, ու ես դա հասկանում եմ։